Ողջույն, եթերում քաղցած սպասումեն հարթումն է, մեկնում են Գյումրի Վարդան Աճեմյանի պետական դրամատիկական թատրոն, իսկ թե ով է մեզ համար պատրաստելու, կիմանաք քիչ անց, մնացեք մեզ հետ։ Բարև ձեզ, պարոն Հարությունյան։ Բարև ձեզ։ Հայկական երկրորդ հեռուստալիքն է, քաղցած սպասումեն հարթումը։ Շատ ուրախ եմ։ Շնորհակալություն, որ համաձայնեցիք մեզ համար այսօր պատրաստել, ուղղակի չհասկացա ինչու թատրոն կանչեցիք։ Քանի որ նախ աշխատանքի ենք, այս պահին փորձ է գնում, բացի դրանից էլ մենք ունենք այդ հնարավորությունները, հենց թատրոնում պատրաստենք։ Մի օրը հասկանամ, Գյումրու Աճեմյանի անվան թատրոնը ունի խոհանոց։ Այո, իհարկե։ Դա նորույթ է, ես հաճախակի եմ լինում այս թատրոնում։ Սա արդեն մոտ 1 տարի կոչվում է տանիքի տակ, մտահղացում եղավ, որ պիտի ունենանք մենք հատուկ խոհանոց դերասանների համար, իհարկե, միանշանակ ստեղծագործական խմբի, ովքեր կարողանան եւ պատրաստել մի գեղեցիկ սրահ, որը կբարձրանանք ու կտեսնենք։ Ու հենց այդտեղ էլ ես կարծում եմ կարողանանք տեսնել։ Պատճառը ո՞րն էր, որ ու գիշեր թատրոնում եք եւ սնվելու կարիք կա։ Եվ սնվելու կարիք կա։ Բուֆետ է լինում։ Չէ, այ մենք սկզբունքորեն թատրոնում որոշեցինք, որ մեր թատրոնում բուֆետ չպիտի լինի։ Այն բուֆետը, որ հանդիսատեսը գալիս է, այսինքն ինքը պիտի լինի ավելի շատ մի տեղ, տանիք, որտեղ եւ կարողանան փորձեր անել, եւ կարողանան ֆիլմեր դիտել, եւ քննարկումներ, եւ ինչու՞ չէ, նաեւ պատրաստել։ Բրավո, դե ուղեկցեք մեզ դեպի համեցեք։ Ես պահին փորձե, բայց համեցեք, ես կասեմ։ Իսկ ի՞նչ է տեղի ունենում թատրոնում։ Թատրոնում մի քանի ներկայացումներ։ Շնորհավորում եմ, դուք վերջես, հա, արդեն ընտրվեցիք եւ պաշտոնապես տնորենն եք թատրոնի։ Այո։ Գեղարվեստական ղեկավարից դարձակ տնորեն։ Այո։ Շուտով օրենքը քննարկվում է, կարծում եմ այդ բացը կլրացվի եւ մեկ պաշտոն կլինի։ Անպայման։ Ես էլ ուրախ կլինեմ։ Համեցեք։ Պանկ միջենք եւ կգանք։ Գնանք դեպի այդ խոհանոցը, հա։ Հա, նախ բարձրանանք մի հատ վերև, հետո միանգամից գնանք խոհանոց։ Պարոն Հարությունյան, ի՞նչ է փոխվել թատրոնում։ Գիտեք, թատրոնը միշտ լինելու է, միշտ կա ու եղել է։ Ամենակարևորը, որ ես կարծում եմ, փոխվել է աշխատավոճը։ Սա այս վերջի 3-4 տարիների ընթացքում երիտասարդացվել է թատրոնը։ Երիտասարդացվել է, եւ ամենակարևորը, թատրոնը միշտ նորն է փնտրում։ Ամենակարևոր բանը այն է, որ դու պիտի կարողանաս, մենք սկզբունք ունենք մի շատ կարևոր, ինքը մի քիչ շատ հորետեսական է հնչում, բայց հին արմատախել չեն կանում, բայց նորը պարտադիր պիտի լինի։ Այսինքն այդ նորն էլ հնի վրա։ Մենք պարտադիր պիտի փնտրենք նոր միտք, նոր ծերագիր ու նոր մոտեցում։ Այսինքն ես է փոխվել։ Սա մեր ստեղծագործական խումբն է, դերասանները, իհարկե ոչ բոլորն են սպայն էս կողմը, վաստակավորները, ժողովրդական արտիստները, այս կողմում արդեն երիտասարդներն են։ Բայց բավականին փոքր է խումբը։ Ի տարբերություն մեր մոտ ամեն մի շատ կարևոր սկզբունք ունենք, ի տարբերություն, չգիտեմ, մյուս թատրոնների ինչ են կանում, բուն ստեղծագործական խումբը փոքր է, բայց թատրոնը պարբերաբար, ինչպես ռեժիսորներ, այդպես էլ դերասանները հրավիրում, այսինքն պայմանագրով դերասաններ եւ քաղաքից, եւ իհարկե մայրաքաղաքից, եւ ինչու՞ չէ, նաեւ մարզերից։ Սա շատ կարեւոր է, բացի նրանից, որ դու ունենաս քո ստեղծագործական խումբը, նաեւ աշխատես տարբեր ստեղծագործողների հետ, եւ որ դու հրավիրում ես ռեժիսորներ տարբեր, ինչու՞ չէ, նաեւ դերասաններ։ Մենք այդ խնդիրը չունենք, որ չպիտի ուրիշ տեղից դերասան գա ու ներկայացման մեջ ընդգրկված լինի, առավելևս եթե դա իշատ հատրոնի ու իշատ ստեղծագործության։ Արտասահմանում դա շատ ընդունված տարբերակ է եւ բոլոր քաղաքներում տարբեր քաղաքներից դերասաններ են գնում աշխատում։ Ու շատ լավ է, այս մեր մանրակերտերն են, մակետներն են ներկայացումների, երեկոյան արդեն լույսեր են վառվում, հանդիսատեսը երբ որ գալիս է, ինքը բացի դրանից նաեւ ուսումնասիրում է, թե ինչ բեմը, ինչ իրանց հետ շատ հետաքրքիր են այս ամեն ինչը։ Վերջես, եթե չեմ սխալվում, վերադարձակ Միացյալ Նահանգներից եւ կարծեմ 4 անգամ խաղացել եք եւ հա ամերիկյան, հա, ոչ ու ասած sold out էր։ Sold out էր, հա, ասեմ ձեզ ավելին, ի ուրախություն մեզ ներկայացումը շատ ջերմ ընդունվ է, 4 անգամ մենք նորից առաջարկ ունենք, որ մի երկու ներկայացում է խաղանք, բայց արդեն պիտի վերադառնանք, ու շատ ուրախ եմ, որ հանդիսատեսան կալեց ու հավանեց։ Մենք սկզբունքորեն մեզ համար շատ կարևոր էր, որ այդ ներկայացումը մենք թատրոնից դուրս, այսինքն Հայաստանից դուրս էլ խաղանք, դրանից առաջ եղանք Բեյրութում, նորից 4 ներկայացում խաղացինք, համեցեք, ընթացքում ես ներկայացնեմ ձեզ, հիմի մեր մանկական ներկայացում էլ ենք պատրաստում, ընթացքում, այո, մանկական ներկայացման նախապատրաստական աշխատանքներն են, թատրոնը ի տարբերություն, այսինքն մենք, քանի որ Գյումրիում չունենք պատանի հանդիսատեսի թատրոն, նաև ստեղծագործություն, բեմադրություններ են կանում մանկական ներկայացումներ։ Պարզ է։
Պարոն Արցյան, ինձ հետաքրքիր է, քանի անգամ կարելի է Գյումրիում ներկայացում խաղալ։ Հաշվի առնելով, որ մոտավորապես 70,000 բնակչություն ունենք, պաշտոնական, հա, այդպես է, ներկայացում, ասեմ ձեզ, մենք ամեն ամիս 10 անգամ խաղացիք, հետո 10 անգամ չէ, մենք ասեմ ավելին, նախ մենք շատ կարևոր սկզբունք ունենք, Թատրոնը արդեն մոտ 5 տարի աբոնեմենտային սկզբունքներով ենք մենք աշխատում, այսինքն աբոնեմենտ է գնում մարդը ու 3 ներկայացում է դիտում։ Օրինակ մենք մայիս ամսին խաղալու ենք 19 ներկայացում, հունիսին 20 ներկայացում ենք խաղալու, ինչի նկատում, խաղացանկում մենք ներկայացում ունենք, որ 2005 թվականին ենք բեմադրել ու մինչև այս պահը դեռ խաղում ենք։ Այս, չգիտեմ, հետաքրքիր է, թե չէ, առանձնակաբինետն է, թե բարձրանանք միանգամից տանիքի տակ, մեր երիտասարդներն այնտեղ կորցնեն։ Ես կարծում եմ բարձրանանք այնտեղ, որտեղ պրոցեսը տեղի ունենում և որտեղ որ խոհանոցն է։ Ահա, եկեք։ Գնացինք։ Այո։ Համեցեք։ Սա մեր տանիքի տակն է, այդպես են կոչել։ Եվ ինչ է տեղի ունենում այստեղ։ Այստեղ ասեմ ձեզ, փորձեր են, նախ առաջինը աշխատանք սեղանի շուրջ տեղափոխվել է այստեղ։ Այստեղ է Թատրոնի գրադարանը, մասնագիտական միայն, ոչ բոլորը, որովհետև Թատրոնը շատ մեծ գրադարան ունի, այն գրքերը, որոնք հիմնականում այս պահին ընթերցում են, այստեղ է այնտեղը, որտեղ մենք քննարկումներ ենք անում, ներկայացումներ ենք նկարահանում և դիտում ենք, այստեղ է նաև դերասանները փորձում են իրենց հանգստի ժամանակ ինչ-որ բան պատրաստել, սնվել, և ծխել չի կարելի։ Անպայման, այստեղ չէ, ունենք հատուկ տեղ, որը ծխելու համար է։ Առանց սիգարետի ոնց կարող ենք։ Իհարկե, այս մեր գրադարանն է, այս մեր խոհանոցն է, հատուկ դերասանների համար, ստեղծագործական խմբի համար պատրաստված։ Այո, ես մտածեցի, որ ավելի լավ կլինի, որ հենց Թատրոնում մենք այդ հնարավորություններ ունենք և ավելի կարծում եմ հետաքրքիր կլինի և Թատրոնում պատրաստածնել, կարծում եմ ավելի թատերային ու ավելի համեղ կլինի։ Այո, եթե ասենք թույն չեք ավելացնել, որ դրամա դառնա կամ ողբերգություն, մեր մոտ ավելի ինքը բարի ճաշատեսակ կլինի։ Բարև երիտասարդներ, այս պահին մեր երիտասարդները մի շատ հետաքրքիր նախագիծ ունենք, այդ պրոցեսի հետ են, քննարկում են, պատրաստվում ենք Թատերաշրջանին մի շատ հետաքրքիր նախագիծ, այսինքն մենք Գյումրիում ունենք երիտասարդների խումբ, երաժիշտերի, Արատա բենդը, որը Թատրոնի երիտասարդների հետ պատրաստում է շատ հետաքրքիր նախագիծ, որտեղ Արատան նվագում է, իսկ մեր դերասանները երգում են, բայց հիմնականում ավելի շատ Գյումրվա երգեր, որ նաև պիտի լինի ունենա սյուժե, հիմի քննարկում են այդ սյուժեն, որ ինչ հետաքրքիր կարող են հետաքրքիր ձևաչափով ներկայացնել։ Պարզ է։ Ես կարծում եմ հենց մեր երիտասարդները կարողանան, մենք հյուր ունենք, ուզում եմ, որ մեր հյուրերը շատ հետաքրքիր մի հատ լավ ճաշատեսակ պատրաստեն մեր հյուրերի համար։ Դե քննարկենք, ինչ կարող եք պատրաստել։ Այդ խնդրեմ, քննարկեք։ Սկսենք ջեմայից, Որպես ամենակուրեցի։ Ինչու ջեմայից, ձեր ֆավորիտն է։ Ջեման, ցելի արտիստներ նախ խնդրում եմ ձայն գրելու խնդիր ունենք, կարելի է մոտենանք համ միասին, այսպես մտերմիկ զրուցենք, շնորհակալություն։ Ես մի հատ ներկայացնեմ մեր Ջեման է, կապանից ու գյումրեցի, համ կապանցի է, համ գյումրեցի է, Արսենը մեր, հիմի կբացատրի ինքը, կարծում եմ ավելի մանրամասը, Արսենը Սաղաթելյան և Արսենը Միքայելյան։ Ահա, դե պատմենք։ Պատմենք, ինչ պատմենք։ Ինչպես եք ձեզ գում թատրոնում։ Հիասքանչ։ Կապանում թատրոն չկար, որ եկաք Գյումրի։ Կար, ճիշտ ասած, ես հենց Կապանի թատրոնում էի աշխատում ու ինձ հրավիրեցին, ես եկաք Գյումրի, արդեն սեպտեմբերին կլրանա 3 տարին, ինչ ես Գյումրիում եմ ապրում, աշխատում թատրոնում։ Ինչ դերերով եք հասցրել փայլել։ Փայլել չգիտեմ, բայց հասցրել եմ ունենալ գերփայլներ։ Իսկ խոհանոցում փայլում եք։ Խոհանոցում, այո, խոհանոցում միանշանակ, ես ի սկզբանե շատ եմ սիրել խոհանոց։ Արսենին շատ եք նայում, ինչու՞։ Որովհետև այսօր մենք որոշեցինք, որ Բեմում կապ ունեք իրար հետ, թե կյանքում։ Չէ, ոչ բեմում, ոչ կյանքում։ Ոչ մի տիպի կապ չունենք իրար հետ, ոչ բարեկամական, մի թեթև ընկերական։ Լավ, լավ, հասկանալ է։ Ինչ-որ բան այնպես չէ։ Պարոն Արցունյան, խնդրում եմ միջամտեք։ Ես ի՞նչ միջամտեմ, չէ, լավ է, մեր երիտասարդները շատ ջերմ են ու մտերիմ են իրար հետ, այսինքն
Կա, չէ՞ որ թատրոնում պիտի միշտ լինի թատերական։ Ինտրիգ պետք է լինի։ Ես վստահ կարող եմ ասել, որ այդ խնդիրը չունենք, որովհետև Ջեմային շատ ջերմ են ընդունել, Կապանի թատրոնից եկավ, բայց մեր երիտասարդները ընդունեցին, իրենց ընկերները օգնում են մինչև այս պահը, ու այդ խնդիրը չունենք, էլի որ դու Գյումրեցի ես։ Բայց Ջեման որտեղ է ապրում տա։ Առանց այն էլ Գյումրիում տնակներում են մարդիկ ապրում։ Ես կուզենամ Ջեման էլ ավելացավ։ Չէ, Գյումրիում հիմա շատ քիչ է տնակներում ապրում, իսկ Ջեման տնակում չի ապրում։ Գյումրու դրամատիկական թատրոնը հովանավորում է, որ ես ապրում այստեղ, այսինքն վարձել են տուն եւ վճարում են։ Շատ լավ։ Իսկ ինքներ էս կար ժամանակահատվածում կարողացել են այնպես աշխատել, որ մենք չփոշմանենք։ Խնդրեմ Արսեն մի փոքր ձեր մասին։ 2012 թվականից աշխատում եմ Գյումրու դրամատիկական թատրոնում, միջալոց ավարտել եմ հենց Լյուդվիգ Հարությունյանի արվեստանոցը, ու մոտավորապես արդեն 5-6 տարի է թատրոնում եմ աշխատում։ Սկզբից ճիշտ ասած մի քիչ դժվար է եղել, որովհետև ուսանողական այդ տարիներից ուսանողական բեմից տեղափոխվել միանգամից թատրոն, միանգամից մեծ բեմ, խնդիրներ եմ ունեցել, բայց մինչև կյանքիս վերջ համոզված եմ, շնորհակալություն եմ հայտնելու եւ թատրոնին, եւ ավակ սերնդին, որոնք միահամուռ աջակցում են, լավ ընդունում են երիտասարդին, ու այդպես փառք Աստծո հիմի դեռ մի քիչ շարունակում եմ ստեղծագործել այդ թատրոնը։ Խաղացած եք։ Ես։ Դուք խաղացած եք։ Մենք խաղացած ենք։ Դա էր պատճառը, որ ձեր տնօրենին զանգարեցի։ Ես առաջարկեցի, որ մենք իհարկե կարող ենք մեկ այլ տեղ պատրաստել, բայց քանի որ հնարավորություն ունենք, ու կարծում եմ մեր դերասանները նաև բացինալից որ լավ խաղում են իրենց դերերը, նաև լավ պատրաստում են խոհանոցում հատկապես։ Այո։ Մի շատ ծիկ։ Մեզ համար պրեմիերա էր։ Հայաստանի թատրոնում կա խոհանոց, թատրոններից մեկում։ Բայց մյուս թատրոնները, այո, կնշորինակի են ձեզ եւ խոհանոցներ կառուցի։ Անպայման մենք մի համեղ թատերային ուտեստ պատրաստենք ձեզ։ Եվ ավանդական։ Բարձ։ Եվ մի փոքր երի մյուս Արսենը պատմի մասին։ Ինչ պատմեմ, ես ուղղակի էսր կոպեմ, որպեսզի կարողանամ։ Հա։ Համեղ գերակրտես։ Ձեզ համեստեք պատմ։ Դրամատերված, որ ամեն ինչ շատ համեղ է ստացվել, բայց փորձենք։ Ամենաերիտասարդ դերասանն է ձեր թատրոնի։ Արսենը։ Չէ, իրենից երիտասարդներ ունենք, Արսենը հասցրել է արդեն նաև ծառայել, ծառայուց գնաց ծառայեց, հետ վերադարձավ ու նորից եկավ թատրոն ու հիմա արդեն սկսել է արդեն նոր ռիթմով ու նոր ուժերով պատրաստվել արդեն նոր դերերի ու նոր ներկայացումների։ Լավ, իսկ մտերք որտեղից եք գնում, որպեսզի բան պատրաստեք։ Եթե Երևանում լինեինք, վստահաբար ես առաջարկելու էի, որ միասին գնանք Նորձով սուպերմարկետ, այնտեղից գնումներ կատարենք, որովհետև ամենահարմար սուպերմարկետներից մեկն է, սուպերմարկետների ցանցը, խորհուրդ եմ տալիս, երբ որ Երևանում եք գտնվում, գնումներ կատարեք Նորձովքից, իսկ Գյումրիում պետք է գնումներ անենք, թե մթերք ունեք թափանց։ Չէ, ասեմ ես։ Մթերք ունենք իհարկե, բայց այն ինչ որ իրենք չգիտեն ինչ են որոշել, բայց այն ինչ որ ինչ են պատրաստել։ Մեր օքեին էլ պակաս ովք չի։ Մենք ենք գնաց մեր ովքը։ Այո։ Ես վստահ եմ շուտով Նորձով կբացեն Գյումրիում։ Շատ ուրախ կլինեմ, իսկ իրենք հասկանակ ինչ են որոշում պատրաստել։ Եթե չեմ սխալվում, ինչ որ երկու բան պիտի պատրաստեմ։ Ռոմեո եւ Ջուլիետ պատրաստեմ ճանապարհներում։ Կարծան ու ինչ որ կերակ։ Չէ, պարտադիր չէ, ինչ կարողanak։ Գերտրուդի, ասենք, լարտից ինչ որ մի բան։ Չէ, երևի մենք այսօր պանրխաշ պատրաստենք, հա։ Օթելոյի պանրխաշ։ Օթելոյի պանրխաշ։ Օթելոյի պանրխաշ։ Ու դեզդեմոնայի ասենք։ Սպանես դեզդեմոնայի։ Շեքսպիրը, հա, պաստորը պատրաստվում բեմադրել թատրոնում։ Եփվում է Շեքսպիրը։ Եփվում է Շեքսպիրը։ Խմորումների մեջ է։ Լավ, դե ձեր թուրտվությամբ գնանք գնումների, կվերադառնանք եւ կսկսենք արդեն պատրաստել։ Կարծում եմ դուք մեզ կմիանաք։ Իհարկե, ընթացքում անպայման։ Այո, ընդհանրապես շփվող տնօրեն է, հա։ Շատ, շատ։ Միանշանակ։ Լավ, եւ տնօրեն եւ ընկեր։ Գնացին գնումների։ Գնացինք։ Այս ես գիտեմ ինձ, ես բան։ Փաստորեն լուրջ եք ասում, որ տենց լավ եք տնօրինության հետ, բան ռեյսորների հետ։ Հավաճեք գնացա։ Դե իրա մոտ եք ասում։ Չէ, շատ լավ։ Իսկ ինչը դել եք ասում, հա։ Եթե միտե միտենք, հա։ Դիրաբյանը գնաց չխառնվեց ոչ մի բան թատրոնում։ Չէ, դուքար է, բայց խառնվել է, չէ, ես կարծում եմ, հա, խառնվել է։ Չէ։ Խառնվել են, ինչ կար ժամանակի օֆենսը։ Տոմիս անցավ, չէ, 7-ից։ Գնացինք գնումների։ Գնացինք։ Եթե մենք գտնվենք Երևանում, ապա ես ձեզ կուղորթեի դեպի մոտակա Նորձով սուպերմարկետ, մենք Գյումրիում ենք, առայժմ Նորձով սուպերմարկետ չունեք Գյումրիում, դու կուղորթեք ուր են գնալու եւ ինչպես, ու մեքենայով։ Դե քանի որ դուք Երևանում չեք, հիմա գտնվում եք Գյումրիում, մենք ձեզ կուղորթենք Գյումրու լավագույն սուպերմարկետներից մեկը։
Շատ լավ, իսկ ո՞վ է ձեզնից մեքենայը, ո՞վ է մեքենավարում։ Դուք։ Մենք։ Այո։ Քիչ առաջ ձեր տնորեն ասում էր, որ այստեղ շատ լավ են դերասանները վարձատրվում, ամեն ինչ շատ լավ է, փաստորեն դեռ մեքենա չեք հասցրել գնել, ուղակի։ Ուղակի։ Լավ, գնանք մեր մեքենայով։ Շատ լավ։ Գնացինք ձեր մեքենայով։ Խնդրեմ, նստեք։ Հարմար է։ Շատ։ Շատ հարմար է ու տաք։ Սիրելի դերասաններ, ինչպես է ձեր տրամադրությունը։ Հիասքանչ։ Ինձ հետաքրի, բացի թատրոն հաճախելուց երեկոյան Գյումրիում, ինչով կարելի է զբաղվել։ Ամեն ինչով, եթե ունես լավ շրջապատ, ապա կարող ես ամեն ինչ անել Գյումրիում։ Դրա մի կարիք չկա։ Կա։ Կա։ Չէ, մենք որոշել ենք այսօր մնալ Գյումրիում։ Ինչ կարելի անել։ Հուշեք մեզ։ Օրը 2 շաբթի է։ Կարող եք գնալ Երևան։ Շատ վատ օր եք ընտրել։ Լավ, իսկ եթե ուրբաթ օրը լինենք Գյումրիում, ինչ կարելի էր անել։ Հետ ինչ տրամադրությամբ կգայ Գյումրի, եթե խմելու տրամադրություն։ Խմելու։ Դե խմելու կարելի։ Ուտել խմելու։ Դե ուտել խմելու տրամադրություն այս պահին էլ ունենք եւ դուք մեզ համար պիտի պատրաստեք։ Այո։ Կարծում եմ միասին ուտենք կխմենք։ Ես նկատի ունեմ ինչ ժամանցի վայրեր կա։ Ժամանցի վայրեր։ Թանգարան, չգիտեմ ուր կարելի է գնալ։ Կարող եք գալ թատրոն ներկայացում նայել, գնալ տիկնիկային թատրոնի ներկայացում նայել, ունենք շատ թանգարաններ, ցիթոխոս տունը։ Տուրիստներ գալիս են Գյումրի։ Շատ։ Այս վերջերս շատ-շատ են գալիս նույնիսկ։ Լավ, իսկ հեղափոխությունից հետո ինչ որ բան փոխվեց Գյումրիում, թե։ Փոխվելը ավելի է քանդվել։ Վերանորոգվում են, իրականում վերանորոգում է սկսվել, գլոբալ վերանորոգում է սկսվել, փողոցաշինության մեծ ծրագիր է իրականացվում հիմի Գյումրիում, բայց ցավոք ինձ այդպես է թվում ամեն դեպքում, որ միշտ դանդաղ է առաջ գնում գործը, հա։ Ուղիղ պետք է գնամ։ Ուղիղ գնում եք, հետո թաքում եք ձախ։ Այսպես ագրեսիվ վարորդներ են Գյումրիում, հա, հետևից ձայնային։ Դանդաղ ենք մի քիչ երթևեկում ես հատվածի համար, դրա համար։ Հա, հասկանալի։ Ահա, լավ, լավ։ Ես կփորձեմ ավելի արագ երթևեկել։ Անսովոր է այստեղ երթևեկելը, բայց ոչինչ, որովհետև անցնում են այնտեղ, որտեղ չի կարելի անցնել։ Այդ նորմալ է, քաղաքային մշակույթի մի մասն է։ Դուք վերջերս վերադարձաք Միացյալ Նահանգներից, հա, մի քանի ամիս է։ Բողոքանի վերջերս արդեն։ Եվ ի՞նչ տպավորություններ։ Եվ կարծեմ ամբողջ խումբը վերադարձավ, չէ։ Այո։ Որն էր պատճառը, այդքան վատ էր այնտեղ։ Չէ, այդքան լավ էր։ Այո, հա։ Հա, այդքան լավ է Գյումրիում։ Գյումրիում։ Ու Գյումրու պետական դրամատիկական թատրոնում։ Բարձ է։ Իսկ ի՞նչ հետաքրքիր բաներ տեղի ունեցան Լոս Անջելեսում։ Ներկայացումից։ Մի փոքր պատմեք իսկ։ Ներկայացումից, հա, երբ պատմես, հա, ես պատմեմ։ Դե մենք խաղում ենք դնայում մեր։ Չէ, ներկայացումով ենք ի սկզբանե գնացել ու ամեն ինչը հենց պատտվում էր ներկայացման շուրջ։ Ու այն հանդիսատեսի հայության տարատեսակությունը մենք երևի ավելի շատ Լոս Անջելեսում զգացինք, քան Բեյրութում, չէ՞։ Հասկանալի։ Եվ հաղորդման այս հատվածում մենք միշտ հետևյալ հարցն ենք հնչեցնում. ինչը կարելի է փոխել, այս դեպքում կարելի է Գյումրին անդրադառնալ, Գյումրիում, որպեսզի քաղաքացիների կյանքը էլ ավելի հարմարավետ լինի Գյումրիում։ Ինչ-որ մի բան։ Ինձ թվում է պետք է աշխատատեղեր բացվեն, հա։ Ես էլ եմ այդպես կարծում, որ ավելի Գյումրիում հիմի առաջնահերթ անհրաժեշտ են աշխատատեղերը։ Գործազրկությունը շատ է, փաստորեն։ Շատ, շատ է ու մենք շատ մարդ ճակագրական տվյալներ կան կոնկրետ, որոնք փաստում են մարզը, ոչ միայն Գյումրին, Շիրակի մարզը ամենաթատր ցուցանիշն ունի մարդկանց զբաղվածության թեմայով, էլի։ Մի խոսքով աշխատատեղեր։ Աշխատատեղերը, հա, որ մարդիկ խոպանից գան եւ այսպես աշխատեն։ Հա, որովհետեւ լուրջ։ Բայց աշխատատեղերը արտագնա աշխատանքի չմեկնեն։ Հա։ Տելի արտիստներ աչ թե ձախ։ Ձախ, ձախ։ Շատ լավ։ Լավ, դե կարծում եմ մենք հիմա գտնվում ենք Չուլոչնու հրապարակում։ Չուլոչնու։ Ամենալավը դուք գիտեք Գյումրին։ Ուղղակի ձեզ ամեն ինչ պատմել են։ Ինքը շատ լավ գիտի Գյումրին։ Իմոց շատ թարմ է Գյումրու տպավորությունները դեռ։ Բարձ, շատ լավ։ Լավ, ընդմիջենք եւ արդեն նկարանումը կշարունակենք խանութում։ Այո։ Ափսոս նորզով չեն գնում։ Ափսոս։ Սիրելի արտիստներ, սկսենք մեր գնումները։ Սկսենք, գնացինք։ Գնաց։ Ուրեմն սկզբից, քանի որ մենք որոշել ենք պատրաստել պանիր, հա՞։ Մեզ առաջնահերթ պետք է պանիր։
Այո, բայց բանջարեղենի բաժնում։ Բայց քանի որ մենք արդեն բանջարեղենի բաժնում ենք եւ աղցան պետք է պատրաստենք, սկսենք սկզբից։ Ահա, անընդհատ դուք աղցան առաջ։ Ուրեմն այսպես, մեզ պետք է բուլղարական պղպեղ։ Շատ լավ։ Այ ես գներին ուշադրություն դարձեցի, հիմա համեմատում եմ նոր զովքի հետ, տարբերություն կա։ Շատ է։ Մի փոքր ավելի թանկ է։ Մի գուցե արդարացված։ Ահա։ Մեզ պետք է 1000-ի տերևներ։ Շատ լավ։ Խառը կանա չի։ Ահա։ Ես կարաչարկեմ միանգամից սոխ։ Սոխ։ Համ էս սոխ է արկավ։ Լավ։ Սոխ։ Սոխ։ Նաև պանիր է, չէ՞, վստահ։ Պանիր, հա, պանիր են կողմից արդեն կբարձեն։ Վարունգ։ Այս պետք է վարունգ։ Այդ սոխը պետք է շռենք։ Այնա։ Բայց ուզում հասկանամ, այսքանը հերիք է։ Թող մեկն է լինի, թող լինի։ Ահա։ Վերջ բանջարեղենի բաժինը։ Բանջարեղենի բաժինը։ Լոլիկ հարկավոր չէ։ Լոլիկ ոչ։ Լոլիկ հարկավոր չէ, հարկավոր է ոչինչ։ Վերջ, վերջացրեցինք, գնացինք։ Ես մեծ զատնի տամ։ Ահա։ Գնացինք։ Եվ այսպես նաև պանիր, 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 լավաշ ու կարակ։ Կարակ։ Կարակ եւ նաև գինի, հա, երևի մի շիշ միասին կմտա։ Իհարկե։ Լավ, ես առաջարկում եմ դուք միասնական ուժերով գնումները կատարեք, մենք ձեզ սպասենք դրամարխի մոտ, լավ։ Շատ լավ։ Օգնության կարիք ունեք։ Ոչ։ Գնացինք։ Սպասում ենք դրամարխի մոտ։ Չկրվեք։ Լավ։ Բավականին արագ վերադարձաք, շնորհակալություն։ Այո։ Տարաձայնություններ չեղան։ Պանել խաշի համար անպայման հարկավոր եմ։ Կատակեր։ Կատակեր։ Շատ լավ։ Եվ այսպես մեր ընդհանուր գումարը կազմում է 11623 դրամ եւ ես կարող եմ վճարել։ Ոչ, դուք չեք կարող վճարել, որովհետեւ վճարում եք Գյումրու պետական դրամատիկական թատրոնը։ Չէ, բայց այդ դուք Գյումրիից եկել եւ հյուրեք, չէ՞։ Հաշվապահության մեջ ո՞նց եք ներկայացնելու ծախսը, ինձ դա հետաքրքիր է։ Մեր մենեջերն արդեն ամեն ինչ կազմակերպել է իրականում։ Մշակույթի նախարարությունում հարցեր կծակեն եւ ես կարծում եմ, որ մեր թատրոնը ունի ֆոնդ, դերասանական ֆոնդ, դա միանգամից տակից բան են կանում, էլի։ Ծախսից հիմա հետո մենք մի ձև մեր հաշվապահները իրականում։ Ես վճարում եմ, որ քսի խնդիրներ չառաջանան։ Խնդիրներ չեն առաջանա, դուք բարձրացնեք քնիչը։ Շատ լավ, շնորհակալություն։ Հուսանք, որ քնիչներ չեն առաջացել։ Հուսանք, արդեն հուսանք։ Գնացինք։ Հաջողություն։ Սիրելի Աճեմյանի Գյումրիու դրամատիկական թատրոնի Աճեմյանի արտիստներ, քաղցած եք։ Այո։ Արդեն հարթեն։ Դուք քաղցած եք։ Մենք այո։ Արդեն երկար ժամանակ է, որ կարծած ենք, դե ինչ ենք սկսում։ Սկսում ենք Պանրխաշից։ Մենք սկսում ենք Չիտկայից, հա՞։ Չիտկայից եք, հա։ Ես արդեն սկսում ենք Պանրխաշից։ Ես մինչև անեմ Պանրխաշի համար նախատեսված սոխարածը։ Վերջացա։ Սոխարածը հայերեն սոխարածա։ Հա։ Գնացինք։ Ահա։ Բայց պիտի մեզ հետ աշխատեք։ Ուրեմն այսպես։ Զրուցելով, մեկնաբանելով, ուրախ զվարթ։ Շատ ենք։ Նախ մենք ինչի որոշեցինք պատրաստել Պանրխաշ։ Նախ դուք ինչի որոշեցիք տախտակի վրա դնել, տվեք տախտակն ինձ։ Թատերային չէ, բայց ես խնդրում եմ չհեռանալ, որովհետև այո, ճիշտ։ Այո, մենք ձայն պիտի գրենք եւ ձեր օգնությունը կարող ես այդտեղ։ Ես այստեղ կանգնած եմ դուք։ Պատրաստես, մենք խնդրում եմ իստաս այդ տանակը, դու գտիկ ու համար ուրիշ տանակ։ Ինչի որոշեցիք պատրաստենք Պանրխաշ։ Շատ բարձր է պատասխանը։ Ինքը հեշտ է պատասխանը։ Ահա։ Ու երկրորդ մի լավ առանձնահատկություն, վերջում այդ ուտելու process-ը չէ այդքան կարևոր Պանրխաշի դեպքում։ Պատրաստման process-ն է շատ կարևոր։ Առանձնահատկություններից մեկը, ընդհանուր ինչ որ ամանի մեջ չի պատրաստվում ինքը։ Հաշվում են քանի օկով են ուտելու այդ Պանրխաշը, այդքան ապսեի մեջ պատրաստում են։ Քանի դերասանում ենք այս պահին թատրոնում։ Այս պահին թատրոնում, եթե չեմ սխալվում, ձեր ղեկավարը փորձ է անում, քանի հոգու։ Ահա, շատ ենք, բայց մենք այդքան շատ պատրաստ ենք, այո։ 7-8։ Դե կան դերասաններ, ովքեր այսպես խնդիրներ ունեն եւ պետք է նիհարեն մի քիչ։ Չունենք այդպես դերասաններ, բայց ես չգիտեմ։ Ահա։ Իմ կարծիքով, Արսեն, մենք կպատրաստենք 5 հատ։ Ինչ կարծիքի ես։ 5-ը լավ թիվ է։ Դավիթը եւ Սուրենը եւ Մինչեւ Ղափանից տեղափոխվել Գյումրի դուք այս կերակրատեսակը փորձել եք։ Ես մինչեւ հիմա չեմ փորձել այս կերակրատեսակը, առաջին անգամ պետք է փորձեմ։ Փորձել։ Ահա, 6 հատ, 6 հատ պատրաստենք, լավ է։ Ահա, մեզ ինչա պետք։ Կներես։ Հիմա ես
ավելի ենք մանրացնում, կարծես այդպես տնավարի ձեռքով։ Հա, դակ։ Ինձ հետաքրիր է, դուք Ղափանից տեղափոխվել եք Գյումրի, բայց վստահ եմ Ղափանի բարբարին տիրապետում եք։ Միանշանակ։ Ունեք դասական մենախոսություններից կարող եք արտաբերել Ղափանի բարբարով։ Հնարավոր է դա։ Հնարավոր է, բայց մի քիչ բարդ է։ Համեցեք, մեզ երկու ժամ եք հաղցած են պահում։ Ստացվում է։ Ո՞վ է ձեր թատրոնի լավագույն խոհարար դերասանը։ Խորար նկատի չունեմ, ով է լավ խառնում թատրոնի մտնոլորտ։ Այլ իսկապես խոհարար։ Ես կարծում եմ միջի սերնդից ունենք շատ լավ դերասաններ, որոնք լավ խոհարարության։ Չէ, կան, իրենք էլ, ես կարծում եմ տվյալ դեպքում երևի ամենաթույլը իրենցից կլինի Արսենը Միքայելյան, չէ՞։ Իմ պատրաստ քերակուն է մենակ ինձ են գովացնում։ Բայց այստեղ մենք իմպրովիզացիա ենք անում եւ ձեր դերասանուհուն խնդիր ենք տվել։ Դուք էլ կարող եք ներկա գտնվել եւ տեսնեք թե ինչ տաղանդով է նա օժտված։ Խնդիրը հետեւյալն է, նա Ղափանի բարբարով պետք է որից է հայտնի մենախոսություն հիմա արտասան։ Այդ կարող է հաստատ։ Օրինակ Համլետի մենախոսությունը, բայց Ջուլետի մենախոսությունը փորձեմ։ Շեքսպիրի Ռոմեո եւ Ջուլետի։ Շեքսպիրի Ռոմեո եւ Ջուլետի, Ջուլետի պատուհանագոգի տեսարանից։ Այո, Ռոմեոն ներքևը։ Ներքևը սպասում են նրան։ Ահ Ռոմեո, Ռոմեո։ Ահ Ռոմեո, Ռոմեո։ Ինչու էս Ռոմեոն։ Բայց որ հիմա հիշ Ղափանի բարբարը։ Հիմա մի քիչ դժվար է, որովհետեւ ես ընթացքում համ պիտի հիշեմ, համ պիտի թարգմանեմ։ Ու ավելի հետաքրքիր կլինի, կարծում եմ, սոխմակրելով։ Սոխմակրել։ Ահ Ռոմեո, Ռոմեո, խեստ Ռոմեո։ Ուրացիր հորդ։ Հորդ, հորդ են ասում են։ Հորդ, հա։ Ուրացիր հորդ, ժողովրդին։ Եթե կամք, կամքը տենց է չհասկացանք Ղափանի բարբարը ո՞նց է։ Կամք։ Բարարան չունեք։ Եթե կամք ոնի սեջ։ Երթվե որին սիրելուս։ Եթե կամք չունես ու դին։ Ու այդ ժամանակ ես արդեն կդաթայեմ Կապուլետնել։ Անունդ միայն թշնամի է ինձ։ Դու ողջ ինքդ ես, դու Մոնտեգյուչես։ Գյումրի չեմ մնացածը հիշում չեմ։ Իսկ ես ամեն ինչը Գյումրվա բարբարով կարող եք։ Գյումրվա։ Թե Արսենին խնդրեմ։ Չէ, Արսենին, Արսենը էս պարագայում, որտեղ ես Գյումրի բարբարը դեռ նսովորում։ Երևի Համլետի մենախոսությունը, հա։ Շատ կարևոր հարց որ Արսենին։ Ծաղձես։ Նախ եւ առաջ ձես, հետո մյուս Արսեն։ Համլետի մենախոսությունը Գյումրվա բարբարով։ Այո։ Լավ, փորձեմ։ Էրնել թե չէ։ Ադիգեխնտիրը։ Ադոնցից որն է։ Որն է հոգեպես ավելի ազնիվ։ Ադոնցից։ Ադոնցից։ Դանել որ բախտի պարսակ։ Պարսակները։ Հա, ինքն բարդ է գրել Շեքսպիրը ու այդ բառերը փոխարինել Գյումրվա բարբարով, ինչքան որ ստացվեց արեցինք։ Իսկ հարց թեմայի մեջ սոխը մաներ թե։ Շատ մաներ։ Շատ։ Հաշտ համերաշխ ապրում եք, հա, դերասանները։ Իհարկե։ Բայց դա լավ չի, մրցակցություն չկա, չեմ հասկանում։ Կա, առողջ է մեր մոտ մրցակցությունը։ Շատ առողջ է։ Այդ դեպքում ով է ձեր թատրոնի աստղը։ Թատրոններում միշտ լինում են, այսպես ասած, հա, աստղեր։ Քանի որ մեր թատրոնի նման է երկնքի, մեր մոտ բոլորն աստղեր են։ Ճիշտ պատասխան։ Ու ունենք Արև ու Լուսին, առանձին առանձին, իսկ մնացածը բոլորն աստղեր են։ Լավ։ Դուք նույն կարծիքի եք ասում։ Անխոս։ Միան նշանակ։ Պարզ։ Իսկ ով է ամենաշատ դերերը խաղում։ Տիգրանը Գաբոյան։ Հարակույրը հենց բացվում է բեմում Գաբոյան Տիգրան։ Մեր բոլորի գավառուսանը մոտ է։ Շատ տաղանդավոր դերասան ունենք իրականում Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Տիգրանը Գաբոյան։ Բոլոր թատրոններում կարծում եմ կա այդ Պրիմադոննա հասկացավություն։ Պրիմադոննա չի, ամսվա վերջում խմբի վարիչը փորձում է ցուցակագրել ով որքան դեր է խաղացել, չգիտես ինչի մեր մոտ յուրաքանչյուր ամսվա վերջում ստացվում է որ Տիգրան Գաբոյան ամենաշատ դերերն է խաղացել։ Ուրախ եք թե։ Շատ ուրախ եմ, շատ, իհարկե։ Իսկ աշխատավարձը նրա ավելին է քան ձերը այդ դեպքում, եթե նա շատ դերեր է խաղում։ Ավելի փորձառու է։ Աշխատավարձը չէ, տարբերություն չկա։ Ունի թատրոնում աշխատավարձի քանակը։ Ես ուզում եմ։ Հա, մենք աշխատավարձով չենք։ Լավ է, ձեր թատրոնին տնօրենը այստեղ է, կարող է 1-2 ամիս աշխատավարձ չփոխանցել եւ վերանորոգել եւս այսպեսի մի վայր թատրոնում։ Չէ, այսպես ասեմ, յուրաքանչյուր ամիս մեր մոտ մենք շատ ենք խաղում, 18-19 ներկայացում Տիգրանի մասին, որ խոսեց Արսենը, բայց ոչ պակաս նաեւ ինքն է շատ զբաղվածություն ունենում։
եթե շատ ներկայացումներ են խաղում, բոլորն էլ կա, բայց ամենակարևորը, որ շատ քիչ դերասաններ կան, որ զբաղվածություն չունեն, սա շատ կարևոր է, իսկ ինչ մնում է, որ այսինքն եթե շատ են խաղում, բնական է շատ լավ են վարձատրվում են, բացի աշխատավարձից, ավելավճար կա պաստորեն, իհարկե, յուրաքանչյուր ամիս, եթե դերասանները զբաղվածություն էլ ավելի շատ է, այսինքն պլանավորվածից, իրենք յուրաքանչյուրներ, ես կարծում եմ դժգոհություն չունեն, ես կարող եմ գնալ ասել, եւ սա ես չեմ որ արել եմ, ինձանից առաջ էլ այդպես է եղել, ու միշտ էլ են դերասանով շատ է խաղում, ինքը նաև հավելավճար է ստանում։ Բայց ես նախանձում եմ ձեր թատրոնին, որ այսպես հա խնդիրներ չկան, որովհետև հյուրախաղերի մեկնելու դեպքում դերասանները միշտ պրոբլեմներ ունենում, մեկը մեկի ոտի տակը քանդում է եւ այլն։ Դա առողջ է թատրոնում։ Չէ, ասեմ ձեզ ավելին, երբ մենք հյուրախաղեր ենք գնում, սկզբունքային կարևոր մի շատ կարևոր բան կա, չէ՞, որ հյուրախաղեր ենք գնում, դա ռեժիսորը կամ ասենք տնօրենը ասում են, ես լույս եք տամ, դու էի երաժշտությունը։ Մենք հյուրախաղերի գնում ենք, ես տվյալ մասնագետները պիտի պարտադիր ներկա լինեն։ Հյուրախաղերի են գնացել Ամերիկայի Միացյալ Նահանգներ ամբողջական սաստավով, այսինքն ամբողջական ներկայացման մեջ է գրված։ Սա շատ կարևոր է, որով ռեկվիզիտի մասնագետը ձեզ հետ է։ Ռեկվիզիտի մասնագետը չէ, բայց զվուկը, երաժշտությունը կային, այսինքն այնպես չի, որ ես կգնամ, որպես ռեժիսոր ու ինքը լինի ռեկվիզիտը, քանի որ իրենք կարողանում են։ Հարուստ թատրոնները կարող են թույլ տալ իրենց դա։ Խնդիրը գիտեք ինչում է, եթե դու հարստության մեջ չի խնդիրը, ավելի շատ որ պիտի ամեն մեկը իր գործն անի ու ամեն մեկն էլ կարևոր են, դերասանը պիտի իր դերը խաղա, լույսի մասնագետը իր գործը անի։ Լավ, ուր հասանք, որ փուլում ենք Բանրխաշի առումով։ Ուրեմն տեսեք, մենք լավաշի առաջին շերտը արդեն դրել ենք ապսեի մեջ, վրան ավելացնում ենք չեչիլ պանիր, էլի շատ բարակ շերտ ու նորից վրան լավաշ։ Հետո միայն այս պանիրով է հնարավոր, թե ուրիշ պանիրով է կը։ Միայն չեչիլ պանիրով։ Միայն չեչիլ։ Շատ կարևոր է, որ չեչիլ պանիրը լինի այ այստեղ։ Բորբոսնաց, բորբոսնաց կանաչած արդեն։ Պենիցիլինով։ Հա, որպեսզի ավելի համեղ ստացվի բանախաշը։ Հիմա մենք արդեն երկրորդ չերտն ենք պատրաստում բանախաշի ու վերջում կավելացնենք ջեմայի պատրաստած անմահական սոխարածը։ Պարզ է, լավ, մի պա ընդմիջենք եւ կշարունակենք, լավ։ Լավ։ Այ իհարկե։ Բայց ես հարցում եմ, քեզ դա ու՞ր է դա։ Խնդրեմ։ Չէ, եթերով։ Եթերով։ Բայց ո՞վ է քեզ թողում, որ գնաս, ի՞նչ հարց։ Հարց դիտա։ Ինչ եմ կռիվ գցում ձեր թատրոնում։ Չէ։ Բայց խնդրեմ դու։ Երբ է, այս Սուրեն Շահբերդյանը բեմադրություն անելու։ Շուտով։ Երբ եք պայմանավորվել։ Սուրեն Շահբերդյանը գիտի ինչ եք պայմանավորվում, որ եթերով պայմանավորվեք ու այս չկարողանաք։ Մինչև նոյեմբեր ամիս ես պլանավորել եմ արդեն բեմադրություններ, պիտի արտերկում անեմ, վերադառնում եմ ու նոյեմբերին անում եմ։ Սիրով սպասեք։ Չէ՞։ Պայմանագիրը կարող եմ եթերում կնքել։ Շարունակենք։ Շարունակենք։ Դե պատմեք ինչ է կատարվում։ Ահա։ Եվ այսպես, մենք սպասում ենք, որ սոխարածը պատրաստվի, տապակվի, սոխարածն արդեն վարժվել է։ Չի վա, չի վարժվում, մեզ պետք է ավելի կարմիր, չէ՞, ինչքան հասկացած են։ Հա, տղաներն արդեն այս Չէ, մեկնաբան ենք, խնդիր չկա։ Մեկնաբան ենք։ Ահա։ Ես Դավիթին ուղղակի խնդրում եմ դիցի, թե այս ընդմիջման ժամանակ ինչ էր կատարվում Աճեմյանի անվան թատրոնում, հեռուստադիտողը հասկացա, բայց դա նորմալ է, քանի որ այսօր այլևս փորձ չունեմ։ Այո, իհարկե, ինչ մասին է խոսքը։ Մենք Բանրխաշը հարց։ Ուրեմն Բանրխաշը արդեն համերա պատրաստ է, տղաները կտրատել են պանիրը եւ լավաշը, մեզ պետք է ընդհանրապես եռացրած ջուր եւ սոխարած։ Սպասենք, մինչեւ սոխարածը պատրաստվի եւ այդ ընթացքում կտրատենք մենք բուլղարական պղպեղը, որպեսզի պատրաստենք աղցան։ Այսքանը արդեն կտրատել ենք։ Ինչ են կտրատել։ Իսկ որտեղ է։ Կտրատել ենք վարունգ, հազարի թերթիկներ, մաղադանոս, համեմ, ռեհան, Սամիթ, Սամիթի Միչայելոց, շատ հետաքրքիր անուն ունի Լենականի բարբարով։ Աղցանի անունը Պաթոս է։ Իմ հորինած աղցանն է, այո։ Ես այն անվանում եմ Պաթոս, որովհետև շատ պաթետիկ տեսք ունի։ Այո։ Իսկ որտեղ է մյուս Արսենը։ Հա, մեր մյուս։ Մյուս Արսենը։ Հիմա կվերադառնանք արդյունքը, շատ կարևոր գործով դուրս է եկել երևի։ Այո։ Խնդրում եմ գաս։ Գամ եւ տեր լինեմ։ Իսկ կարող ես դու մի պահ տեր լինել, իսկ ես հնազանդ։ Ես անջատելի։ Դու արի հնազանդ եղի ես տեր, լավ։ Ահա։ Դուրս թեմաներ եք արծացում ամուսնության, չգիտեմ ինչումն է բանը, բայց երևի կասեք շուտով։ Մի երկու անգամ էլ ընդմիջում լինի, այսպես նորից նկարեք այդ բաշակները։ Ուրեմն այսպես անջատում ենք։
Իսկ կան թատրոնում դերասաններ, որոնք ամուսիններ են։ Այո։ Այո։ Ունենք Խաչատրյանների ընտանիքը, Տիկին Նատաշան։ Տեր եւ Տիկին Խաչատրյանները։ Պարոն Խաչատրյանը, Սամվել Խաչատրյանը, որոնք բավական երկար տարիներ արդեն ամուսնացած են ու աշխատում են թատրոնում, դերասան, դերասանուհի։ Պարզ։ Յոթ Հարությունյանը։ Եվ նրա կինը, ի Միչայլոս, նրա կինը հենց ամենան է խոհանոցում այս խոհանոցում դրամատիկականի։ Վերադարձավ մեր ընկերը։ Բարև։ Եկավ խառնի։ Ես այնքան լավ եմ զգում ինձ կտրտելուց։ Լուրջ, միջավայրը մտնոլորտը, թատրոնում պետք է մեկը խառնող լինի։ Մեր խառնը թատրոնում մենակ սնունդ ենք խառնում եթելուց։ Փառք ասում։ Ինձ կարծես այսքանը բավական է։ Երևի արդեն պատրաստ ենք։ Հա, բայց մանը կտրեի ավելի լավ կնայ։ Ես կտրեմ քույր դուք։ Լավ, հա ջան։ Դու խնդրում եմ զբավի։ Հա, դա արդեն բավական է, վերջ։ Ես անջատել եմ տակը։ Աղցանով։ Աղցանով։ Ունենք նոր գործողություն, թե ինչ են։ Ահա։ Մենք արդեն երացրած ջուրը, ջուրն արդեն երացել է։ Արսեն, դու ինձ կարող ես հուշել։ Մի րոպե։ Ես արդեն կամած, կամած ավելացնում եմ, ջեմա։ Դա ավելացնում ենք հետո ջուրը, թե դա հետ ջուրը։ Հա, հետո ջուրը։ Դե ավելացրու։ Խնդրեմ։ Իսկ մինչ այդ ես ավելացնում ենք էսպես։ Պաթոսացանը պատրաստեմ։ Առանձին առանձին ամանների մեջ ենք լցնում, ու իրա վրա ավելանալու է երացած ջուր։ Շատ սովորական։ Հանճարեղ ուտում։ Ինձ թվում է դա Լեննականյան դաշրակ է։ Ինչպես, ինչպես։ Լեննականյան դաշրակ, այն արագ պատրաստվող լապշաներ կան, չէ՞։ Դուք երևի ղափանում հաճախ եք ուտում։ Մենք երևի ղափանում այո։ Հավ, դա ռասիստական թեմաներ մի բացացրեց։ Արսեն, պետք չի մենք այդպեսին չենք։ Այս շատ հանճարեղ ուտեստե ու ոչ մի ավերս չունի դաշրակի հետ։ Այո։ Ինչ ասացիք։ Ներեցեք։ Ասում եմ, ես շատ հանճարեղ ուտեստե ու ոչ մի ավերս չունի դաշրակի հետ։ Ջեմայի հիշատակած։ Հիշատակեմ ես ավ դաշերակը։ Ես հիշատակեցի։ Ավելացնում, վերջացնում ենք, ջուրն ենք ավելացնում։ Եվ վերջ։ Ուտեստը պատրաստ է, այո։ Իսկ աղցանը։ Աղցանը, հա, հիմա մի վարկյան, աղցանի գծով բաժնի պետը ես եմ։ Այս բուղարական պղպեղիկներին մի հատ մանրացնենք արագ։ Ահա, այսպես։ Ջուրը երած։ Թող ես հիմա քվեմ։ Էս կոֆրոնտն է, Արսեն։ Արսեն, քնտրեմ։ Ահա։ Ես քնտրում եմ։ Ջուրը։ Ինչ կարելի է լցնել այս աղցանի մեջ։ Վերջ։ Վստահ եք, որ սա ուտելու բան է։ Այո, համոզված եմ։ Շատ պարզ երկրատեսակ էր։ Թե չէ ասում են Գյումրի, Քյալա, չգիտես ինչ։ Այ որ մենք երկար ժամանակ ունենայինք, ես ձեր համար Քյալա կպատրաստեի։ Այո, ղափանցին պատրաստում եք Գյումրի, Քյալա, շատ օքեյ։ Եվ այսպես ավելացնում ենք թթվասեր։ Ավելացնում ենք եգիպտացորենի հատիկները։ Ուհու, թթվասեր եւ պատրաստ եք։ Թթվասեր, ձեթ։ Եվ վերջ։ Պղպեղ։ Պղպեղ։ Աղ եւ վերջ, այո։ Շատ լավ։ Կհանդիպենք արդեն սեղանի շուրջ։ Իհարկե։ Հապոց ես ասեմ, կարելի էր ավելի հետաքրքիր բան պատրաստել թատրոնով, էլի ամբողջ։ Հա, ասենք, հա, Շեքսպիր եք խաղում, չգիտեմ, դե։ Էդ այնի որ խաղում ենք, պատրաստելու բան չունենք մենք ժամանակ։ Ունակ ուսումնասիրել եք Համլետը ինչա գերել։ Չէ։ Չէ, բայց բա կարևոր բան էր, չէ՞։ Այո, ես խաղայի Համլետ ուսումնասիրել։ Ձեզ մոտ լիրարկա է, չէ՞, Մադրիդարցում։ Օրինակ լիրարկան ինչ էր սիրում ուտել։ Խաշ։ Շատ լավ է։ Անլուրջ եք վերաբերվում մասնագիտության մի խոսքով։ Չէ, բայց իրականում շատ լուրջ։ Բայց լի շատ լուրջ բան եք բերել։ Ով գալիս է Լենական, ժորդը բաներ խաշան եփում։ Որտե՞ս է գաբան դագան է։ Ու մեկ էլ էս պաթոս սալաթը։ Պի հա, ես ասիք չի դեմ, սիկ ես չեմ ասկնամ։ Դու դու չես ասկնասի, գիտես ինչ է, սիկ լուրջ բան է, Արսին։ Նայ։ Նայ, մարանիկի բաներն է դրսը մեջը։ Ուհ։ Սողանք իրան մեկ հինգերով էսպես։ Կարող ենք ուտել։ Կարող ենք ուտել։ Շնորհակալություն, սիրելի արտիստներ, ես տեսնում եմ, որ շատ քաղցած եք եւ քանի որ սեղանի շուրջ երկու ռեժիսոր են նստած, կարծում եմ
չեք թունավորելու չէ։ Փոխենք ապսենելով պարոն Հարությունյան։ Իրանց հետ։ Հա։ Թե նորմալ է։ Ես համոզված եմ, որ իրանք ռեժիսոր սիրող դերասաններ են։ Փարքասու։ Լավ, ինչպես են կազդարում սկիզբը կամ ում կենացնենք խմում ընդհանրապես։ Ես կարաչարկեմ խմենք մեր լավ, վառ, ճիշտ երիտասարդների կենացը։ Մենք էլ ենք պատրոնի երիտասարդների, ընդհանրապես երիտասարդների կենացը, որտեղ ես կարծում եմ, որ շատ կարևոր են երիտասարդները լինեն ճիշտ, նվիրվեն թատրոնին, առհասարակ արվեստին։ Ես համոզված եմ, որ ոչ իրենք, այլև ընդհանուր բոլոր երիտասարդները, ովքեր այսօր թատրոնում են, իրենք մեծ աշխատանք են անում ու կուզենան, որ այդ նվիրումը միշտ լինի։ Մենք էլ նաև ուրախանանք մեր երիտասարդների։ Շատ լավ, ես միայն ավելացնեմ, որ նաև տեղին է ավելացնել այն մարդկանց կենացը խմել, բաժակ բարձրացնել նրանց համար, ովքեր մտածել են այս վայրի մասին թատրոնի, որտեղ որ խոհանոց կա, որտեղ որ կարող ենք և հյուրեր, կարող եք և հյուրեր հյուրընկալել, և մտերմիկ զրույցներ, քննարկումներ, փորձեր, և ինչու չէ, այո։ Շնորհակալություն, որ մեզ համար այսօր պատրաստեցիք։ Ստեղծագործական խմբից է շնորհակալություն։ Ուզում եմ մեր հաջորդ հանդիպումը կլինի ստեղծագործական հանդիպում արդեն։ Այո։ Սկսենք։ Եվ այսպես, հիմա ոնց է։ Ոնց ենք ուտելու մոռացած։ Հիմա ես կա երկու տարի։ Շողով որ ես երկու տարի չեմ կերես օրից։ Քնա մեռնեմ։ Սովորի։ Մի րոպե։ Տեսեք, ես բակերակաթերը նշանակ ծառայելու միայն աստան ուտելու համար։ Շատ լավ։ Սա ոչ մի կապ չունի բանախաշի հետ։ Այսինքն, վերցնում ենք։ Լավ, Աշա։ Խնդրեմ։ Խնդրեմ։ Շատ եք չեմ արդ։ Վերցրեցինք կտորը։ Վերցրել եմ։ Հետո։ Մեծ կտոր։ Մեծ կտոր, մեծ կտոր, իհարկե մեծ կտոր։ Այսպես գցեցինք մեջը։ Ահա։ Մատներով, շատ կարևոր է մատներով, այսպես բնեցինք, ահա, հանեցինք, ու արդեն բերանին համապատասխան, բայց շատ մեծ։ Գապանցին իրա բերանին համապատասխան, եսիկին բերանին համապատասխան չէ։ Գյումրեցին իրա բերանին համապատասխան, լորեցին էլ իրա։ Սկսեցինք ուտել։ Եսպես է դեռ ես ճիշտ ասած սուղ չեմ սիրում։ Համով է։ Շատ, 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 համով է։ Աստված իմ, ես ինչ համով է։ Աղցանը։ Լուր շատ համով է երեխին։ Հա։ Այս աղցանը ձեզ կարող է։ Չէ, այդ ինի շատ համով է։ Շնորհակալություն, անսպասելի համեղ էր։ Մենք գնացինք Երևան, ինչ-որ բան հաղորդենք երևանցիներին։ Անպայման։ Հաղորդեք, թող կան Գյումրի, բոլորը ճաշակեն, բանրխաշ, առհասարակ, թող կան Գյումրի։ Թող թատրոն գա։ Թող թատրոն գա։ Շնորհակալություն, ցտեսություն։ Հաջողություն, շնորհակալություն։ Հաջողություն։ Հա։ Շնորհակալություն կազմակերպիչներին, որովհետև ես արդեն 3 տարի ապրում եմ Գյումրիում ու դեռ Պանրխաշ չէի գերը, վերջապես առիթն ձեռնմեց ինձ եւ ես գերա Պանրխաշ, որ շատ համեղ է, շնորհակալ եմ ձեզ տղաներ։ Լուրջ համով էր։ Լուրջ համով էր։ Ժորժ Շավարդյանը ամսի նոեմբեր ամսի, նոեմբերին պիտի գա բեմադրություն անի մեր մոտ, ուսա թող լինի։ Հա, խոսք եք տվել, էլի չմորանա, չի գա։ Եթե տոկը գա։ Եթե հավադարկու կա։ Հաստատ։ Ես չդեմ, բայց կսպասեմ։ Դեն կտեսնեք, որ կգալ։ Արում տոքոս գալու եմ։ Կապրենք կտեսնեք։ Խոհանոց թատրոնում շատ հետաքրքիր ավանդույթ է ձևավորել Գյումրու թատրոնը, թող մյուսները կրկնօրինակեն։